խոսում են Արցախի անկախությունը ճանաչելուց ու խոսում են երիտասարդ քաղաքական գործիչները ազգային ժողովում նստած, որոնք այնտեղ նստած են իմ ու բազում ուրիշ մարդկանց փոխարեն, ոչինչ, թող աշխատավարձներն ու պարգևավճարները ստանան, թող նստեն, թող սովորեն, թող ազգային ժողովը ջահելանա, դա խնդիր չի, խնդիրն է հիմնականում հիմար հարցերով են զբաղված, բայց պատերազմի ժամանակ միավորվում ենք, Արցախի հարցն էլ պատերազմական հարց է, ուրեմն միավորվենք նաև քաղաքական մտքի շուրջ, ուրեմն նաև միավորվենք, քանի որ ազգային ժողովը քաղաքական մարտադաշտն է, միավորվենք արտա խորհրդարանական քաղաքական ամբողջ մտքով, իսկ ամենաարտան ես եմ, նաև իմը, խնդրում եմ բերեք այդ միտքը այնտեղ, այս Արցախի անկախության ճանաչման վերաբերյալ հարցը, նաև իմ կարծիքը, ուրեմն, եւ որը իմ կարծիքը չի, դա մեր բազում տարիների հավաքական կարծիքի ամփոփումն է, եւ դիվանագետները մեր արտգործնախարարության արժի, որ մի քիչ կոնսուլտացիաներ անեն այս մեր ջահել քաղաքական գործիչների հետ, էլի որ սրանք նստեն, խոսան եւ այլն, մի քիչ պատրաստ լինեն այդ հարցին, ու արժի հիշեցնել, որ մենք ունենք համատեղ նիստ ու որոշում Արցախի ազգային խորհրդի եւ Գերագույն Սովետի Հայաստանի համատեղ որոշում ունենք վերավի միավորման, ինչը մի քիչ սառեցրեցին ու թողեցին, չչեղարկվեց, մնացա, ընդեղա, որոշումը կա, դրա փոխարեն ընդունվեց Արցախի անկախության հարցը առաջ տանելու դիվանագիտական ուղղությունը, որովհետև մեր դիվանագետները բացատրեցին, որ Արցախը տենց միացնելը միջազգային հանրությունը կարող է դիտի անեքսիա, որի տակից մենք դիվանագիտորեն ու հետևանքների, որոնք դիվանագիտական հետևանքների հետևից գալիս են որպես հետևանք, կարող ենք դրա տակից դուրս չգալ, դրա համար այս ուղղությունը վերցվեց, որովհետև ինքնորոշումը ամենուր ընդունելի հասկացությունը, ոչ ուրիշ երկրից հող վերցնել է, ինչպես կդիտվեր Արցախի միացումը Հայաստանին, դրա համար դա ընտրվեց, որպեսզի Արցախի ինքը ասի, մենք այդ երկրում ընտանիք ենք եղել, բաժանվել ենք, ես կիսում ենք բնակարանը, մի մասը վերցնում ենք մեզ, այն էլ նրանց, ասենք այդ գրաված շրջաններն էլ արժի արդեն սկսել խոսել, որ Բաքվեցի, Կիրովաբացի, Սումգայիցի, տարբեր տեղաշահ միանցիկ և այլն, որոնք իրենց բնակարանները, տները, հողը կորցրել են, են գրավացնել կոմպենսացիա են որպես պահանջում, ոչ թե միայն բաֆեր բան զոն այդ պաշտպանողական կամ չգիտեմ ինչ և այլն ինչ են անում դնում, նաև այդ, որ պետք է վերադարձնեն, մենք էլ Հայաստանի ադրբեջանցիներին, ասենք մի 200,000 ադրբեջանցի Հայաստանից մի այդքան իրար հետ բանալնում, քվիտ, մի 400,000-ի չափ հայ պտի տուն ստանա, ու ոչ Ղարաբաղցի հայրը, այլ տարբեր տեղերի, այդ թեմաներ է, էլի, ասենք, այդեղ արժի Արման Մելիքյանին հրավիրել մի քիչ խոսա այդ թեմայով բացի, որպեսզի մերոնք տարբեր դաշտերում ունենան հնարավորություն այդ բաները ծանրու թեթև անելու համաշխարհային հարթակներում, ուրեմն չընտրվեց այն, որովհետև անեքսիայի դեպքում Հայաստանը դառնում էր ուղղակի պատերազմի մասնակից, ասենք եթե որևէ երկրի տերիտորիալ ամբողջականությունը չես ճանաչում, փաստորեն դե յուրը քեզ դնում ես պատերազմական վիճակի մեջ այդ երկրի հետ, մենք հիմա դե ֆակտո ենք պատերազմի մեջ, բայց ոչ դե յուրը, եթե ճանաչենք բանը, անկախությունը, այլևս չենք ճանաչի Ադրբեջանի ուրեմն ամբողջականությունը, ինչի տակ ստորագրել ենք Միացյալ Ազգերի կազմակերպությունում միջազգային համաձայնագրերի սահմաններում, հիմա կմտնենք դեֆակտո պատերազմական վիճակի մեջ, ինչը էլի կարելի է, երկրները նաև դեֆակտո ու դե յուրե պատերազմական վիճակի մեջ կմտնենք հիմա, եթե
ճանաչենք անկախությունը։ Եթե մտնում ենք այդ դեպքում, էլ ինչի ենք անկախություն ճանաչում։ Հենայն վերամիավորման որոշումը ունենք, կհաստատենք Հայաստանի մաս։ Դա չեն կարել, որպեսզի չհամարեն անեքսիա, մեզ չհամարեն պատերազմի մեջ դե յուրե հայտարարված պատերազմի մեջ չհամարեն Ադրբեջանի հետ, որտեղ համարել ենք, որ դժվար կլինի մեր երկրի համար։ Հիմա եթե այդ դժվարությունը վերցնում ենք ուսերիս, անկախություն ճանաչելու փոխարեն հենա այն արդեն եղած որոշումը կարելի է ակտիվացնել ու հայտարարել, որ Հայաստանի մասը, ինչը ես կարծում եմ անձամբ, որ չարժի։ Արժի պահել ես գիծը, անկախի Արցախի անկախությանը, եթե մենք ճանաչենք դա, ոչ մի օգուտ չի տա, որտեղ Ռուսաստանը, Օսեթիան ու Աբխազիան ճանաչելա, դրանից ի՞նչ ա փոխվել, ոչ մի բան չի փոխվել, կամ Ղրիմը վերցրելա, եւ ավելը եւ այլն։ Այսինքն այդ օրինակն Ռուսաստանը չի կարող ոչ մի բան անի, իր ճանաչած պետությունները ճանաչել տա, էլի այդ մեր ճանաչումը ոչինչ չի փոխի աշխարհում, դա աննպատակ քայլը, դա միայն կարա մեզ դարձնի դե յուրե պատերազմի մասնակից, ինչը մենք դեռ չենք կարող ենք դառնալ։ Բայց ինչի համար, եթե դառնում ենք, ասեցի, հենա այն վերամիավորման որոշումը կարող ենք օգտագործել։ Ես խնդրում եմ դիվանագետներին, բոլոր նրանք, ովքեր ծանոթներ ունեն ազգային ժողովում, այս տեսանյութս հայանք չկա, բան չկա, էլի ցույց տվեք, ասեք մի հատ էս լսեք, քանի որ հիմա միավորվել ենք պատերազմում բոլորս, էս միտքը Վահե Ավետյանն էլ է հաղորդում, դիվանագետներին էլ խնդրում է մի հատ նորից կրկին, որ ազգային ժողովի գործիչների համար մի երկու հատ կոնսուլտացիա անեն, Արցախի խնդիրը բաց են, լրիվ բաց են, բացատրեն են Ռաֆի Հովանեսյանից մինչև հիմա ինչ են արել, ինչի, ինչի համար, ինչն է շատ կարևոր, ինչի է համարվել կարևոր, որպեսզի այս մարդիկ չնստեն իրանց տեղն, ասեն եկեք ճանաչենք, չճանաչենք, գործով զբաղվեն, էլ այն ինչ որ արդեն մեր դիվանագետները 30 տարի տքնաջան աշխատանքով արել են ու բացատրել են ու վերելուծել են, դրանք իմանան, որտեղ իզուր ժամանակ են վատնում ու բացի դրանից կարող են նաև անեն այդպես բաներ։ Իսկ մեր դիվանագիտական ինստիտուտը այն քիչ ինստիտուտներից մեկն է եղել երկրի, որը բավականին հաջող աշխատել է շատ վատ պայմաններում, եւ ես բազում լավ դիվանագետ գիտեմ մեզանում, եւ այդ պատճառով խնդրում եմ սիրելիներիս չզրլանալ, առաջարկել ազգային ժողովի խոսնակին, որ հրավիրի մի երկու մասնագետ, որ մի երկու լավ դասախոսություն կարդան ազգային ժողովի պատգամավորների համար։ Խաղաղություն բոլորիս ու հաղթանակ։